սեպտեմբերի 5-ին Արամ Խաչատրյան համերգասրահում կայացավ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի այս տարվա վերջին համերգը։ Այն ղեկավարում էր ավստրիացի դիրիժոր Էրնեստ Հոյցլը։ Ծրագրում Շումանի թիվ 4 սիմֆոնիան էր, Մոցարտի դաշնամուրի թիվ 23 կոնցերտը, Ջեյմս Հորների գրած երաժշտությունը Ավատար ֆիլմի համար և էլեկտրոնային երաժշտության հույն կոմպոզիտոր Վանգելիսի 1492 դրախտի գրավումը ստեղծագործությունը Ռիդլի Սքոթի համանուն ֆիլմից։ Կարծում եմ ծրագիրը պիտի հետաքրքիր լինի հանդիսատեսին, այդ պատճառով ընտրել եմ բազմազան ստեղծագործություններ։ Նվագախմբի ղեկավարը Էդվարդ Թոփչյան առաջարկեց լուրջ գործ ընտրել, և ես կանգ առա Շումանի այս սիմֆոնիայի վրա, քանի որ շատ եմ սիրում այն։ Գիտեի, որ պիտի նաև Մոցարտի 23-րդ դաշնամուրային կոնցերտը կատարենք։ Ինչպես հայտնի է, Մոցարտը փայլուն դրամատիկական կոմպոզիտոր էր և սիրում էր այդ համադրությունը։ Դրաման և երաժշտությունը միավորող արվեստներից ամենաերիտասարդը կինոն է, և մենք գիտենք, որ մեծ ֆիլմերը հաճախ օպերա են անվանում, օրինակ Star Wars-ը։ Այս ամենի հիման վրա կարծում եմ, որ Մոցարտը կհավաներ մեր այսօրվա ծրագիրը։ Հոյցլը Հայաստան հաճախ է հյուրընկալվում, արդեն ռուսերեն է սովորել նվագախմբի հետ ավելի հեշտ շփվելու համար։ Շատ եմ սիրում աշխատել այս նվագախմբի հետ, բայց երբ առաջին անգամ եկա 9 տարի առաջ, մենք դժվարանում ենք միմյանց հասկանալ, և ես որոշեցի ռուսերեն սովորել։ Ինչու հենց ռուսերեն, ներեցեք, բայց այն ինձ ավելի հեշտ թվաց, քան հայերենը։ Այո, այս նվագախմբի համար սովորեցինք։ Ամերիկի մենակատարն անվանի ռուս դաշնակահար Չայկովսկու և այլ հեղինակավոր մրցույթների դափնեկիր Վլադիմիր Օվչինիկովն էր։ Այս կոնցերտ ընտրեցի, քանի որ կարող է արագ վերհիշել, շատ զբաղված եմ և չէի կարող ավելի մասշտաբային ստեղծագործություն պատրաստել։ Մոցարտի երաժշտությունը, սակայն, հեշտ չէ կատարել, քանի որ նրա ոճը, յուրաքանչյուր ֆրազի հանճարեղությունը և զուսպ պարզությունը շատ մեծ ուշադրություն են պահանջում յուրաքանչյուր նոտայի և երանգի նկատմամբ։ Այս համերգից հետո համերգասրահը կփակվի վերանորոգման համար 2015-ին ընդառաջ։ Ֆիլհարմոնիկը ևս հանդես կգա հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցին նվիրված հատուկ ծրագրով։